Տոնական օրերին համեղ ուտելիքներից ու բարձր տրամադրությունից բացի պակաս կարևոր չէ նաև հասարակական տրանսպորտը։ Ճիշտ է, մարդիկ նախընտրում են այդ օրերին երբեմն ոտքով հյուր գնալ, բայց տրանսպորտից չօգտվել հնարավոր չէ։ Բնականաբար տաքսի կոչեցելուց կամ անձնական մեքենաներով։ Սա հասարակական մեծ տրանսպորտից։ Դե տոն օրերին չէ։ Այդտենց ինչ որ մի երևելի տեղ էլ չեն գնում, որ տրանսպորտի մասին մտածեն։ Հիմնականում եթե մետրո կա մետրոից, իսկ նենց միշտ ավտոբուսից, որտեղ գազելների մեջ ես մի քիչ մեջքի պրոբլեմ ունեմ։ Պետք է կռացած մնաս, կռացած այդքան հաճելի չի։ Եթե կարողանում եք մետրոյով։ Եթե չէ, ու մեքենայով կամ տաքսիով։ Հունվարի 1-ին, 2-ին և 6-ին, 7-ին նշանակվել են Երևան-Գյումրի-Երևան արագընթաց գնացքի լրացուցիչ ուղերտներ։ Գնացքները նշված օրերին Երևանից կմեկնեն ժամը 9:15-ին, իսկ Գյումրիից 17:55-ին։ Տոնական օրերին Երևան-Գյումրի-Երևան ուղություններում աշխատելու են երկու արագընթաց և երեքական սովորական էլեկտրագնացքներ։ Երևանի քաղաքապետարանից էլ տեղեկացրեցին, որ մայրաքաղաքը սպասարկող տրանսպորտն աշխատելու է սովորական գրաֆիկով։ Պատասխանատուները հավատացնում են, անելու են առավելագույնը, որպեսզի քաղաքացիների տեղաշարժի խոչընդոտներ չլինեն։ Ինչ գրաֆիկով եք աշխատելու նոր տարում։ Նորմալ գրաֆիկ ալին, մեքենաները քիչ կարող ալինեն, մեծ ինտերվալ լինի, 7 րոպե, տեղը 15 րոպե, 20 րոպե, բայց որ լինելու է միջև ուշ 3-ով, դա միանշանակ։ Նորմալ գրաֆիկով։ Ոնց կասեն տնօրինությունը, այդպես կաշխատեն։ Տեղեկացնեն, թե ոնց են աշխատելու։ Նորմալ մեր գրաֆիկով։ Քանիսից քանիսը։ Ժամ 8-ից միջև ժամը 12-ը։ Տաքսու վարորդներն էլ գնային փոփոխություն չեն անելու, իրենք այդպես ասացին։ Իսկ գնային փոփոխություն լինում է։ Իմ մոտ չէ, չգիտեմ։ Մնացածի մոտ չգիտեմ, բայց իմ մոտ դժվար։ Կիլոմետրը 100 դրամ շոչի աշխատում։ Երևանի մետրոպոլիտենի աշխատանքը կսկսվի, ինչպես սիրում ենք կատակել հայերս, այս տարի ու կավարտվի մյուս տարվա սկզբին։ Ավելի հստակ, միայն դեկտեմբերի 31-ին մետրոպոլիտենը կաշխատի առավոտյան 7:00-ից մինչև 2020 թվականի հունվարի 1-ը առավոտյան 6:00։ Վագոններն ընթացքի մեջ են լինելու նաև տարվա անցումային ժամին 24:00-ին։ 00:00 կամ 24:00 գնացքները գնում են նույն կարգով կամ երկար ինտերվալով կամ կարճուղով կապված ուղևորահոսքից։ Մենք հերթապահների միջոցով տեղեկություն ենք ստանում ուղևորահոսքի մասին։ Աշխատում ենք նույն կարգով, դեռ ավելի լավ տրամադրված ոգևորված, շատ լավ տրամադրությամբ գնացքները գնում են, եթե ուղևորը շատ է լինում, կարճ, ասենք գիծը հանում ենք 7-8-9 գնացքներ, իսկ եթե քիչ է լինում 5-6 գնացքներ։ Իդեպ երիտասարդական կայարանում կարող եք գործի դնել ձեր տեսախցիկներն ու օգտվել մետրոյում տոնական լուսանկար ունենալու հնարավորությունից։ ԱՄՆ-ին կայարանի ֆոտոզոնայում լուսանկարվելը չի արգելվելու։ Իսկ վերջում նախատոնական տրամադրվածության մասին։ Ամեն ինչ լավ է։ Շանթ հեռուստաընկերություն Horizon։